Տեսքս տեղը բա նորմալ գնում էի, որ ես մարզիչ եմ, էլի ավտոներով սա շարք էին կայնում։ Գնում էի քարտերս էի տալի, որ ձեր երեխեքին տվեք, ինձ սենց էին անում, էլի։ Գնա, գնա, էլի, այտենց շատ այդ միշտ մնացել է։ Մերոնք հայերը, հա։ Մերոնք հայերը, էլի նս բոմժ է, էլի գնաց տենց, էլի։ Ինչի՞ է դա։ Չեմ կարող ասել ինչի, ինչ որ տեսակ էր էդի մարդկանց ու հենց այդ դպրոցում է իմ հետ էդի պատահել 2-3 օր իրար վրա ու ես ինձ շատ վատ էի զգում, էլի, էլ չէի ուզում գնալ այնտեղ։ Փոխանակ ասեն մեր հային ա մի հատ տեսնենք ինչ ա ասում, ինչով կարանք օգտակար լինենք։ Կա տենց բան, որ կարային ասեին, բայց էդի միշտ իմ մեջ մնացել է ու տարիներ հետո իրանք գալիս էին փող էին ուզում ջիմից, որ ես սպոնսոր լինեի ինչ-որ մի հատված դպրոցին ու անում էի։ Ու միշտ ասում էլ եմ էդի իրանց, ով որ այդ դպրոցից է գալիս ու անունը տալիս է, միշտ հետաքրքիր է, ասում եմ, դե դուք կապ չունեք, էդի եղել է 10 տարի առաջ ա եղել, էլի 10 տարվա բան եմ ասում, բայց էդի միշտ մեջս մնացել է այդ ջիմից, սպորտից։ Հետաքրքիր կլիներ, որ նույն մարդիկ հետո գային փող ուզեին։